Շքեղ մեքենաներ, 80 iPhone եւ ակցիայի օրվա 1 պտույտը նվեր բոլորին Բարև ձեզ, մենք շարունակում ենք մեր աշխատանքը 24 TV-ի ուղիղ եթերում։ Տաղավարում հյուրընկալել ենք ազգային ժողովի Միքայելը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Հովակիմյան, վերջին օրերի ամենակննարկվող հարցը ձեր նախաձեռնությամբ, որը որ նախաձեռնել էիք եւ որը որ բավականին թեժ ընդունեցին հատկապես ընդդիմադիրները, բայց մինչ բուն նախագծին անդրադառնալը հասկանանք, ինչով էր պայմանավորված։ Իսկ սկզբանե գիտեինք, որ 3 օրենքում պետք է փոփոխություն լիներ, դուք էիք հեղինակը սահմանադրական դատարանի մասին օրենքում, հանրակրվեի մասին օրենքում եւ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի վերաբերյալ պետք է փոփոխություններ իրականացվեր։ Հետո պարզվեց, որ դա դուրս եկավ շրջանառությունից եւ պարզվեց, որ պետք է արդեն փոփոխություն նախատեսվի միայն մեկ օրենքում, սահմանադրության մասին օրենքում։ Հասկանանք փոփոխության պատճառը, դուք եք նախագծի հեղինակը, ինչու առաջին տարբերակը հետ կանչվեց եւ ինչու ներկայացվեց երկրորդ տարբերակը։ Զեկ մի ունենք այն ու ինչ ունենք, այսինքն այս պայն ունենք այն, ինչ որ ի սկզբանե տվյալ դեպքում մեր քաղաքական ուժը ցանկացել է ունենալ, այլ կերպ ասած, այսինքն հասկանալի է, որ եթե իրավիճակը այսօր, այսինքն գնում ենք համանդրական փոփոխությունների, չէ, հանրակրվեի միջոցով, այսինքն մենք ի սկզբանե, ասենք, մեր գլխավոր խնդիրը դա է եղել, այսինքն ժողովրդի իշխանությունը իրացնելը։ Սա որպես մենք արձանագրենք։ Հիմա դուք հասում եք ինչու տակտիկական, այսպեսի։ Այնտեղ մի բան կա, որովհետև դա մեկնաբանվեց, որ ինչ որ թերացումներ են եղել, չեն հասկացել, հետ է կանչել։ Այդտեղ այդ հետ կանչելը, օրինակ, հետ կանչելը, չէ՞, իրականում համանրական փոփոխություն նախագիծ ամսի 4-ի 3-օյան արդեն դրվել է շրջանառության մեջ, այսինքն ամսի 4-ին, փետրվարի 4-ին 17:55 րոպե իմ կողմից մուտքեր արվել, այսինքն դրվել է շրջանառության մեջ պատգամավորների 1/100-ի ստորագրությամբ, այսինքն ինչպես պահանջում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Այնտեղ հաջորդ օր ամսի 5-ին, երբ որ արդեն նախագիծը հրապարակված էր, եղան առաջարկներ, օրինակ զուտ խմբագրական, այնտեղ տեխնիկական առաջարկներ եղան, որոնք որ եւ մենք փորձում ենք այդ առաջարկները ներառեինք, այսինքն նախագծի մեջ։ Եվ ըստ իս զարմանս մենք արձանագրեցինք, որ առաջին թերսման փուլում շրջանառության մեջ դրված նախագծի վերաբերյալ, ասենք, նույն ասենք օրինակ ազգային ժողովի քննարկման ժամանակ փոփոխություն կատարել որևէ եղանակ չկա։ Այսինքն հասկանում եք, այսինքն պատգամավոր, եթե որևէ նախագիծ քննարկումա խորհրդարանում, չէ՞, առաջին ընթերցման ժամանակ պատգամավորը ներկայացնում է որ առաջարկ, հեղինակը համաձայն է առաջարկի հետ, որովհետև առաջարկը լավն է, բայց ինքը այդ հնարավորությունը չունի ներառելու։ Եվ ըստ էության, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք, որովհետև առաջարկներ այն ինչ որ առաջարկ արվեց, էական առաջարկություններ, որոնք պետք է ներառվեն, վերաբերվում էր, այդ առաջարկը վերաբերվում էր, եթե երկու նախագծերը դնեք, օրինակ, համեմատեք, կտեսնեք, այնտեղ մեկով օրենքների ընդունման համար ժամկետեր տրված առաջին օր ապրիլի 1-ը, որ ասենք ենթադրվում է, որ եթե նախագահը հանրակրվեն նշանակում է, դա պետք է լինի ապրիլի կամ մարտի վեր կամ ապրիլի սկիզբ, այսինքն դրանով էր այդ հաշվարկը պայմանավորված, էլի դա մարը դրված ապրիլի 1-ը, որ պետք է մինչ այդ արվեին օրենսդրական փոփոխություններ, եւ դրա բացառի դրա իրավական բացատրությունը կա, թե ինչպես կարելի է դա անել եւ այլ, բայց դա չէր խնդիրը։ Իսկ եղավ առաջարկ, որպեսի ոչ թե դա արվի, այլ ժամկետ այդ օրենսդրական փոփոխությունները նախատեսվի հանրակրվեի, այս հանրակրվեի դրված փոփոխության ուժի մեջ մտնելուն հաջորդով երկամսյա ժամկետը։ Դա ուղղակի եղավ եւ ի վերջո մենք համաձայնեցինք, որ այդ տարբերակն ավելի ճիշտ դնել, ոնց որ ներկայացնեն խորհրդարանի քննարկմանը եւ դրանով էլ գնալ հանրակրվեի, բայց տեխնիկապես այդ խնդրի լուծումը չկար եւ դրա համար մենք նախորդ նախագիծը, առաջին նախագիծը հետ կանչեցինք եւ արդեն նորը դրեցինք։ Սա տեխնիկական խնդիր է եւ այդ ուղղակի այն մարդիկ, ովքեր որ այս ընթացքում համոզված էին, որ իրենք Հայաստանում այնպիսի շիլաշփոթ են սարքել համանրդության արժե կանոնակալ եւ մնացած օրենքների համակցության մեջ, որ ժողովրդի իշխանություն հնարավոր չի իրացնել, իրենք նախ գործընթացը չէին ընկալում ինչա կատարում, որովհետեւ գործընթացը ինքը, այսպես ենք, արդեն ոնց որ արագ ռեժիմի տակ էր գնում եւ իրենք չէին կարողանում հասկանալ ինչա տեղն է, որովհետեւ իրենք համոզված էին, որ իրենք համանրդությունն ու
օրենսդրությունը այնպես են այսպես ձևակերպել, որպեսզի ժողովրդի իշխանության անմիջական իրականացում հնարավոր չլինի, այսինքն որպեսզի ժողովուրդը չկարողանա որևէ կարևորագույն հարցով ասի այո կամ ոչ, իրանք համոզված են, որ դա հնարավոր չի։ Եվ դրա համար ես փոքր հայտնոտ եմ, իրանք ոչ միայն նույնիսկ չեն էլ կռահում, թե ոնց է հանգուցալուծելու խնդիրը եւ ուր է գնում, երբ որ արդեն սկսվեց արտահերթ նիստը, երբ որ արդեն ես ուղակի բաս տեքստով ասեցի մենք ինչ ենք պատրաստվում անել, որ մենք գնում ենք ուղակի ժողովրդավարության, այդտեղ նոր արդեն ըստ էության տեսեք ինչ էր կատարվում, ինչեւ այդ իրենք ես ցույց եմ թե խնդրի լուծվելու ախ հենց խորհրդարանում եւ իրենք ասում են հա հանրակրեն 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 ասում են մենք բարձրացան չենք ասում, բայց ես օրինակ ես այդ ընթացքում լագրոնը անդամ դիմել եմ, ասում եմ մեկնաբանություն no comment չի մեկնաբանում, ասում եմ բոլոր հարցերի պատասխանը նիստի ժամանակ, բայց երբ որ ես լսում եմ որ հանրակրեն հանրակրեն այս ասում եմ դա շատ մտքս միշտ ասում եմ դուք շատ ճիշտ եք ասում եւ դա կլինի այդ հանրակրեն ակի այդ մասին կգա ժամանակ, այդ ժամանակ նոր կհայտարարվի։ Դուք նախագիծը երբ եք կազմել, այսինքն ոմանք ասացին, որ սա շտապողականություն էր իր մեջ ենթադրում, դուք վաղուց ես ասել պլանավորել։ Ես ասեմ, չէ, անթադ մենք քննարկել ենք։ Ես էս ընթացքում շատ ա եղել, որ հարցազրույցին, երբ որ ասում են համատրական դատարանը ճգնաժամի ինչպես է լուծվում, ես ասում եմ համատարության տարին ու ոգուն համապատասխան, այսինքն երբ որ ասում են ինչպես, ես ասում եմ ուղղակի պետք է ուշադիր ընթերցնել համատարությունը, այսինքն կապչուն նույնիսկ գրողները, ովքեր այդ համատարության տեքստը 2015-ի խմբակցությամբ գրել, իրենք էլ իրենց գրածը ուշադիր չէին ընդդարձել, որտեւ իրենց ուշքումիցը ուրիշ տեղեր էր, իրենց ուշքումիցը իրենց ծմավ պաշտոնավարում ապավելն ա եղել, եւ իրենք նույնիսկ չեն էլ, ասենք, գիտակցել, թե ինչ ամեն դեպքում ժողովրդի իշխանության իրացման ճանապարհը ոչ չեն կարողացել փակել։ Պան Հովակիմյան, սա պայմանավորված եղել է այն նախագծով, օրենքով, որը որ այսօր կա, դրված է շրջանառության մեջ, Վահկեն Սաթոշակի մասին է խոսքը։ Այսինքն դուք փորձում էիք կամ հաշվարկում էիք, որ եթե օրինակ այս օրենքի տարբերակի ճամանադրական դատարանի նախագահն ու անդամները չօգտվեն, հանրակրվեի այս տարբերակը հնարավորություն կտա ձեզ ի վերջո լուծել ճամանադրական դատարանի խնդիրը։ Տեսեք, նույն ԵԽՎ-ի համազեկուցողներն էլ արձանագրեցին, որ փաստացի օրենսդիր իշխանությունը, գործադիր իշխանությունը ամեն ինչ, ամեն իրենց հասանելի կամ ինչ արեցին համադրական դատարանի ճգնաժամը, այսպես ենք բարի դրացիական մտնոլորտում հանգուցալուծելու համար, այսինքն որպեսզի համադրական դատարանի անդամները այդ ճգնաժամի հանգուցալուծման գործընթացում իրենց մասնակցությունը ունենային, բայց իհարկե նաև մտահոգություն էին հայտնել, չէ, իրենց մտահոգությունը ճգնաժամի շարունակական խորացումն էր, կառավարության եւ ճամանադրական դատարանի միջեւ բաց կոնֆլիկտներ իրենց։ Իրենք այնտեղ, եթե ուշադրություն դարձնեք, այդ մտահոգությունը նաեւ գալիս էր, որ ճամանադրական դատարանի նախագահ եւ դատարանի որոշ անդամներ ըստ էության սկսել էին քաղաքական հայտարարություններ անել, այդ որ տեքստը որ ուշադրնա իրենց մտահոգությունը դա, այսինքն այլևս այդ ճգնաժամը գնալով ավելի էր խորանում, ինքը ճգնաժամը խորանալով ըստ էության Հայաստանի Հանրապետությանը վնասները ավելի, ասենք, վնասները հասցնում, եւ իրանց հենց ասածը դա էր, եւ այս մեթոդը հանրակրվեն ամենաժողովրդավարական մեթոդն է, այսինքն աշխարհում դուք չեք գտնի հանրակրվեից, այսպես ենք, ավելի ժողովրդավարական մեթոդ նման կարևորագույն հարցեր լուծելու համար, որովհետեւ ինքը իշխանության կրողը ժողովուրդն է, այսպես ենք, համանադրության տերը ժողովուրդն է, ժողովուրդը դա համանադրությունն է, այսինքն դա ժողովուրդը միակ հավաքական մարմինն է, որը կարող է, ասենք, այսօրվա համանադրությունը նույնիսկ անփոփոխելի հոդվածները փոխել, դա ասենք աշխարհում, ասենք, նոր հանրապետություն ձևավորի, այդպես ասեմ, որ պատկերացնենք, այսինքն ժողովուրդը կարող է ձևավորել, ենթադրենք, 4-րդ հանրապետություն եւ նույնիսկ անփոփոխելի հոդվածները փոխել, ես դա ինչի՞ եմ ասում, ասենք օրինակ ոնց եղել է Ֆրանսիայում, ենթադրենք, դรามան, երբ որ ասում են ժողովուրդը չի կարող, այդ արդեն այդ դեք էտի ոնց ասեմ, էտի պետությունը չպատկերացնի, այդ ժողովուրդը տարբեր ցանկություններ կարող է ունենալ, տեսեք, ասում են անփոփոխելի հոդվածները կարող է փոխել, արդյոք օրինակ ուզեն հարկեր չվճարել, հանրակրվեով որոշեն հարկեր չվճարել, նման կարծիքը մեր ժողովրդի մասին ինքը արդեն վիրավորական է մեր ժողովրդի աստծի, որտեվ ժողովրդի միասնական իմաստությունը, չէ, հավաքական իմաստությունը չի կարող որևէ մեկի կողմից վիճարկվել, մենք դրա համար նաև օրենքներ ունենք, պան Հովակիմյան, ժողովրդը, երբ որ համանadrությունը կարևորագույն հարցում, չէ, համանության ընդունման անգամ երկրի համար կարևորագույն հարցերում ժողովրդը տնօրինողը ժողովուրդն է, իր հավաքական իմաստությամբ ինքնա տնօրինում,
Հասկանում եք, երբ որ ասում ենք, որ այս հավաքական իմաստությունը ավելի ցածր է, քան ասենք, չգիտեմ, 5, 10, 20 հոգի ինչ որ մարդկանց իմաստությունը, այդ ուղղակի անարգում ենք մեր ժողովրդին, հասկանում եք, այս ամբողջ այդ այն մտածողությունն է, որը ժամանակին սկսել են ընտրությունները կեղծել։ Երբ որ իրենք ասել են, դե ժողովուրդը կարող է սխալ նախագահ ընտրի, եկեք այնպես անենք, որ ճիշտ ճիշտ նախագահ, մեր ուզածը լինի, ու սենց, հասկանում եք, այդ մտածողությանը, եթե գնաք խորքային, դա տանում է ընտրությունների կեղծման, հենց այդտեղ է, որ անընդհատ ժողովրդի այդ հավաքական իմաստությունը իրենք իջեցնում են, այսինքն դա ժողովրդը, ո՞նց կարա ժողովրդը, բայց ժողովրդը սխալ կոն, ժողովրդը չի սխալում, ժողովրդը որոշեց, ո՞նց որոշեց, այդպես պիտի լինի, դա է ժողովրդավարությունը։ Այսինքն, հիմի, այսպես ասեմ, հիմի դրվելու է հանրաքվե, չէ, մենք կարողացանք մեր ժողովրդին համոզենք, որ այոնա, չէ, ճիշտ, քվեարկեցին այո, ուրեմն այդպես պիտի լինի, չկարողացանք համոզել, իրենք քվեարկեցին ոչ, ուրեմն այդպես պիտի լինի։ Սա է, այսինքն մեր դա մեր երկրի ողնաշարն է, որը որ դրված է մեր սահմանության մեջ, ու անընդհատ այդ ողնաշարին հարվածներ են հասցրել 2 տասնամյակից ավել, այսինքն այդ ողնաշարը կոտրել են։ 213-րդ հոդվածը ենթադրենք հանրաքվեի միջոցով դրական ձեր, այսպես ասած, ցանկությամբ հանրաքվեն այոյով անցնի եւ այդ հոդվածը փոփոխվի, բայց ձեր արձանագրած խնդիրը չի լծվում, պարոն Հովակիմյան, դա այն խնդիրն է, որը վերաբերում է նրան, որ սահմանադրական դատարանն այսօր ավելի բարձր լեգիտիմություն ունի, քան ժողովուրդը, ինչի մասին վարչապետն ասաց, այսինքն որոշումները, որոնք որ սահմանադրական փոփոխություններին են վերաբերում, պարտադիր պետք է անցնի սահմանադրական դատարանի կարծիքին, դուք այս փոփոխությամբ այդ խնդիրը չեք լուծում։ Բնականաբար այդ խնդիրը չեն լուծում, բայց մենք ունենում ենք սահմանադրական դատարան, լեգիտիմ սահմանադրական դատարան, մենք ունենում ենք սահմանադրական դատարան, որի անդամները կընտրվեն խորհրդանի կողմից, որին կներկայացնեն դատավորն ընդհանուր ժողովը, նախագահը, կառավարությունը, հասկանում եք, այսինքն կներկայացնեն խորհրդանը կընտրի, որոնք կլինեն լեգիտիմ, որոնց, այսպես ենք, տեսլական է ոչ թե կլինի հինի վերադարձը ապահովելը, չէ, այլ կլինի Հայաստանի Հանրապետության զարգացումը ապահովելը։ Եվ մենք ունենք արջևում սահմանադրական բարեփոխումների այդ գործընթացը, որի ժամանակ այդ խնդիրները բոլորը պիտի լուծվեն։ Այսինքն այդ հարցը նաև կդրվի նույն սահմանադրական դատարանը, որ ձևավորվի արդեն 7-րդ գլխի համաձայն սահմանադրական դատարան, իրենք էլ արդեն պիտի ներգրավեն այդ գործընթացի մեջ, եւ որպեսզի սահմանադրական դատարանի իրազորությունները համապատասխանեցվեն 2-րդ հոդվածին։ Ես ասեմ, որպես դուք պատկերացնեք, ինչի մասին է խոսքը։ Այս մեր ներկայիս կարգավորման, ասենք, ինչ են արել, ասենք, նույն Ռայ Թոմասյանեն, ինչ են արել, էլի։ Ժամանակին, երբ որ ներդրվել է սահմանադրական վերահսկողությունը, սահմանադրական փոփոխությունների նախագծի վերաբերյալ, դա այսպես էր պատճառաբանվում։ Ինչու, ասենք, ինչև այս չի եղել։ Միջազգային պրակտիկայում էլ դա չկա։ 2 երկիր ունի, 2 Մոլդովա եւ Ուկրաինա։ Երկուսում էլ համանդրական դատարանի հետ կապված ճգնաժամ արժ։ Այս ուղղակի արձանք, այսինքն Եվրոպականի Վենետիկի հանձնարարության անդամ երկրներ, զարգացած ժողովրդավարություն ունեցող երկրները ոչ ոք իր երկրում նման պրակտիկա չունի։ Այսինքն այնտեղ չի կարող ասել, որ միջազգային փորձ չկա։ Այսինքն նույն Բուկիկեի երկրում, Իտալիայում խորհրդանն է համանդրական փոփոխությունները ընդունում, ժողովրդի հանրաքվեով հաստատում է։ Սա ուղղակի արձանք։ Այո, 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 որտեղ չկա ժողովրդից վեր համանդրական վերահսկողություն։ Սա է, այսինքն իրենց համանդրությունում նույնպես է, այնտեղ ուրիշ բան կա, այնտեղ կա ավանդույթ, որ համանդրական դատարանից կարծիք են հարցնում, դա անում են, որովհետև քաղաքական ուժը, քան որ համանդրական դատարանի հեղինակությունը բարձր է իրենց երկրներում, դա անում են, որպեսզի նախագծի կշիռը քաղաքական ուժերը անում են, ասենք եթե ենթադրենք այդպիսի խնդիր առաջ, որպեսզի նախագծի կշիռը բարձրանա, սա մեկ։ Հիմա ինչ են արել Հրայր Թոմասյանը, ես իրենց այսպես ենք ցամած։ Դեսեք մեր 202 հոդվածը, որը ասում է, թե ինչպես է փոփոխում սահմանադրությունը։ Իրենց այն ժամանակվա ասացի համաձայն, որ քան որ խորհրդանել է սահմանադրությունը փոփոխություն կատարել, անհրաժեշտ է սահմանադրական վերահսկողություն։ Բայց խնդրի կարևորը, որ սահմանային 202 հոդվածի 2-րդ կետը, որ ասում է, թե ինչպես է խորհրդարանը փոփոխում, այստեղ որևէ բան չկա սահմանադրական դատարանի եզրակացության մասին։ Այսինքն եթե իրանց ասած այն մտադրությունը, բարի մտադրությունը լիներ, իրենք պիտի այդտեղ արձանագրեին, որ այս դեպքերում է պահանջում սահմանադրական դատարանի եզրակացությունը։ Այդ դեպքում առաջի հոդված, այսինքն հանրաքվեով հոդվածը, որտեղ որ ասում է հանրաքվեով փոփոխվող տարբերակները, այս դեպքում արդեն այլևս չեն կարող ասել, որ այս դեպքում էլ պետք է պարտադիր սահմանադրական դատան դիմել, բայց իրենք արել են այնպիսի մի գործիք, որ մի կողմից ասում է խորհրդարան, դու իրավազոր չես, այսինքն առաջնային մանդատ ունեցող իրավազոր չի, բայց իրավազորությունն է տալիս երկրորդային մանդատ ունեցողին, սահմանադրական դատարանին, որին ընտրում է խորհրդարանը,
Հասկացա՞ք, հասկացա՞ք, չէ՞, ներքևի այս նշարը այս բարձրացումը վերև։ Հետո ասում է, այս համալսարանական դատարանը ավելին է, քան ժողովուրդը, որովհետև ինքը պետք է որոշի, այս հարցը դրվի հանրակրվի, թե ոչ։ Այսինքն ինքը ասում է, ժողովուրդը չի կարող որոշել, որովհետև կարող է ժողովուրդը ավելի իմաստուն, դե պակաս իմաստուն գտնել։ Այս հանրակրվեյով այդ հարցը չեք լուծում։ Այս այս է խնդիրը, այսինքն այս նման հարցերը պիտի լուծեն համալսարանական բարեփոխումներով, մեծ բարեփոխումներով արդեն։ Այս դեպքում ընդամենը Այդ դեպքում ինչու՞ չեք սпасել այդ ընդհանուր համակարգային բարեփոխումը։ Այդքան կասում, այ։ Ինչու՞ եք մասնակի վերցրել ուզում փոխել այս հոդվածը, այնուհետև անցնել այդ ընդհանուր բարեփոխումը։ Ճիշտ է, ես, քանի որ ես օրինակ ես իմ ելույթում այդ խնդրին հատուկ անդրադարձա, որպեսզի կանխեի հարցերը, որ կան ինչ-ի խորհրդարանում, որովհետև համանրդական դատան այս ընթացքում արդեն անցած հեղափոխության հաջորդած ընթացքում ինքը ըստ էության վերածվել է անդիմախոսի, այսինքն ինքը Համանրդական դատարանը առնվազն գոնե վերջին 1 տարում, եթե հետ նայեք, ինքը ըստ էության անում է քայլեր, որոնք որ ուղակի վտանգում են այն բարեփոխումները, որ Հայաստանում ծավալված են։ Դա ընդունել են իրենք որոշումներ են ընդունել, որոնք ակունքում երբ որ իրավաման է խորքային դիտարկում են, միտված են նրան, որպեսզի որոշակի բարեփոխումները հնարավոր չլինի անել։ Իրենք ըստ էության ներկայում ես այս կազմը, այդ անդամների կազմը զբաղված է Հայաստանի Հանրապետության բարեփոխումները, ասես ենք, կանգնեցնելով մեր ոնց են ասում ակում փայտղրելով ակների մեջ, հասկանու՞մ եք, այսինքն իրենք հիմա իրենց ամբողջ ուժքում, իրենք նստած են պլյուս իրենցից դուրս որոշ տեղերում ծվարած իրավաբաններ նստած մտածում են, թե ինչ դիմում կարելի է ներկայացնել համանրդրական դատան, որի արդյունքում կարելի է որևէ որոշում ընդունել, որպեսզի հնարավոր չին օրինակ դատա իրավական բարեփոխումները իրականացնի։ Բայց Մարուկյանը այստեղ ձեզ հակադարձում արեց, նշեք այդ բարեփոխումը, որը դուք ներկայացրել եք ու դա կասեցվել է։ Ասես, ոչ թե կասեց, չէ, չէ, տեսեք, տեսեք, կասեց, որոշում է կայացել։ Կասեցել չէ, օրինակ վերջերս կառուցվել է մի որոշում, որը Բարձրագույն դատական խորհրդին ըստ էության զրկել է այդ որոշումը, իրենք զրկել են դատավորի լիազորությունները, դա կասեցնելու հնարավորությունից։ Հասկանում եք, այսինքն մենք ասում ենք, չէ՞, դատական համակարգում խնդիր ունենք։ Այդ լիազորությունը դատավորների, ասենք, վատ դատավոր լիազորությունը կասեցնելու ծառայության տված լիազորությունը մտքին նա։ Իրենք ընդունել են որոշում, որը որ այս բարձրագույն դատական խորհրդին որպեսզի հնարավորություն չունենա դատավորների լիազորությունը կասեցնել, որ ես էս մի քիչ ցենց ասած ավելի պարզ եմ ներկայացնում, բայց իրենց գործողության վերջնահարցումը այդ իրավական ձևակն է, այսպես ասենք, այդ ամբողջ այդ բանով վերջնահարցումը իրենց կատարածի եղելա դա։ Եվ հիմի պիտի բարձրագույն դատական խորհուրդը գլուխ կոտրի, թե ասենք ինչպես, ասենք այդ վատ դատավորից, որ նույնի մասին որ ասում էր պարոն Մարուկյանը, որ ինչպես ազատվի էս վատ դատավորներից, երբ որ կգա այդ վեթինգը, չէ՞, մաքրման պրոցես, ինք գլուխ է կոտրելու, հասկանու՞մ, գլուխ են դնել, են գլուխ կոտրել, թե ինչպես անել, լավ, ասենք էս ո՞նց անել, էս դատավորից ո՞նց ազատվել։ Համանրդական դատարանը այն եղած, այս պահին եղած իրավական ճանապարհը փակել է, հասկանու՞մ եք։ Սա ուղղակի ասում եմ, այսինքն որ որպեսի հաջորդ պահին, երբ որ կանցնի ժամանակը, չէ՞, 1 տարի, տարի ու կես, 2 տարի, երբ որ ասում տեսեք դուք չկարացաք դատարանները քնտրի լուծեք ու հաս սրա մասին այս ուսենց ման process-ներ կան, որոնք չի երևում, որոնք որ հիմի դնենք այդ ամենը ներկայացնենք, դա մի իրավական, այսպես ծանր են, որ սենց իրավական իրավաբանը դնում են, սենց խուճուճ խոսում են, չէ՞, ասենք ի՞նչն է խնդիրը, չէ՞, մարդիկ էլ ասում են, լավ, ասենք ի՞նչ է։ Չէ, ես պարզ ասում եմ, իրենք այս ընթացքում ընդունել են որոշումներ, որոնք իրենց մեջ ուղակի պարունակել են հնարավոր բարեփոխումները կասեցնելու։ Այդ դեպքում ինչու է նախագահը, օրինակ, 2 օրենք ուղարկում, որպեսզի համանրդրական դատարանը նախագահ, չէ, չէ, տեսեք, այս դեպքում նախագահ ճիշտ է։ Նախագահը ընդամենը ունի իր իրա։ Բայց դա նույն համանրդրական դատարանը չէ, որը որ ըստ ձեզ քաղաքական գործիքի է վերածված կամ քաղաքական դիմակ։ Այս դեպքում, հիմա մենք ունենք իրավիճակ, որ ունենք, ասենք, համանրդրական դատարան այնպեսին, որպեսին կա։ Եվ ունենք, ասենք, նախագահի իրավաբանների, ասենք, այդ խորհրդատուները կամ իրավաբանը, չգիտեմ, այդ վարչությունը, եթե չեմ սխալվում, նրանց կարծիքը, որը որ այս օրենքի հետ կապված խնդիր կա։ Ինքը, որպեսզի նախագահը, ասենք, այդ հարցում իվերջ ունենա կարծիք, որովհետև ոնց է, ասենք, երբ որ գնում է մակագրման նախագահի մոտ, այնտեղից տալիս են եզրակացություն, ասենք, նախագահը պիտի դա մակագրի
եւ հրաապարակի, այսինքն որ պիսի օրենքը գնա ուժի մեջ մտնի, թե կա խնդիր, երբ որ այնտեղ մասնակիցները տալիս են որ կա խնդիր, ինքը պիտի անի հաջորդ քայլը, ուղարկի այն մարմնին, որը որ պիտի այդ վեճը լուծի։ Այսինքն ուղարկի համանդրական դատարան։ Ուրեմն ասում եմ, այստեղ մենք ոնց որ այն չի, որ հիմա էլ խնդրեմը ունեն, չէ՞, պետք է հայ երկիրը կանգնի, չէ՞։ Չէ։ Ես ուզում հասկանալ, ո՞նց է ստացվում, որ մի դեպքում սահմանադրական դատանի որոշումը կարելի է ընդունելի համարել, մյուս դեպքում ասել, որ դա խանգարող է։ Երկրի, որտեղ երկրի բնականոն գործընթացը չի կարող խաթարվել։ Դա պետք է, այս պահին պետք է, քանի մենք ունենք սահմանադրական դատարան, ավելի ձեզ ասեմ, որպեսզի դուք ավելի պատկերավոր պատկերացնեք։ Նույնիսկ եթե ասենք վաղը տեղ ունենա հանրակվեն, չէ՞ նշանակվի տեղ ունենա հանրակվեն, սահմանադրական դատարանը 7 անդամների լիազորությունը դադարեցվեն, չէ՞, այնտեղ միջև նորերի ընտրությունը ինչ որ բաց ժամանակ չի առաջանալու։ Բայց միևնույն է, եթե այդ ժամանակ էլ խնդիրը առաջանա, նախագահը պիտի ուղարկի սահմանադրական դատարան։ Դեպքում ով է որոշումը գայացնում։ Դե դրաման եմ ասում, չէ, այնտեղ օրենքով կա, այ եթե ասում, դա համար, բայց օրենքով կա ժամկետ, այդ ժամկետների մեջ, այսինքն երբ որ կազմավորում նոր սահմանադրական դատարան, չէ՞, կկազմավորի, այսինքն կլինեն առաջադրում է կընտրվեն, արդեն այս կազմը արդեն կգնա, կսկսի այդ գործընթացը շարունակել այն կետից, որտեղ որ կանգնել է, այդպես ասեմ, էլի։ Հասկանուք, այսինքն այս չի կարող զուտ այն բանով, որ այ այս սահմանադրական, այստեղ պիտի գործընթացը գնա։ Իմի թե արդյոք այս սահմանադրական դատարանը ներկայիս կազմ, ասենք օրինակ նախագահի դիմումը արագի մեջ քննարկի եւ հերթական, ասենք, բարեփոխումը կասեցնող ինչ որ բան գործիքա կազմ կներդնի, թե ուղակի, ասենք, չի անի, դա ոչ ոք չի կարող կրել, ասենք, բայց որ իրենք ըստ էության բոլոր այն դեպքերում, երբ որ տեսնում են, որ կարող են ինչ որ բան ներդնել, որը խոչընդոտ ուտի, որ դրանից ձեռը պաչեն մնա կոնկրետ Ռայ Թոմասյանը, դա ակնհայտ է, դա ինձ համար ակնհայտ է, որ իրենք եթե հնար ունենան, ամեն ինչ կանեն, որպեսզի Հայաստանի Հանրապետության ոչ մի բարեփոխում տեղի չունենա։ Նախագահը չի բացառվում, որ այս փոփոխությունն էլ, այս օրենքն էլ կարող է ուղարկել սահմանադրական դատարանի կարծիքին։ Ինչ է նկատում եք։ Այս հանրակրվեի մասին դա իր լիազորությունների մեջ մտնում է, այնպես չէ՞, հնարավորություն ունի, որ կարող է ուղարկել սահմանադրական դատարան կարծիք հարցնելու։ Ու այս դեպքում էլ, չէ՞, կարող է կարծիք հայտնել։ Տեսեք։ Երբ որ խորհրդարանը ընդունում է որևէ հարց, ասենք սահմանադրական փոփոխությունը հանրակրվեի դնելու մասին, այս դեպքում սահմանադրությունը հստակ ասում է խորհրդարանի կողմից, այնտեղ ասում ազգային ժողովի որոշման ընդունվելուց հետո 3 օրվա ընթացքում նախագահը նշանակում է հանրակրվել։ Նախագահը պետք է ստորագրի, որ նշանակի հանրակրվել։ Չի ստորագրման ինստիտուտի մասին բան չի ասում։ Ես դա դամը։ Այսինքն ինչու է այդ դեպքում ուղարկվում նախագահը։ 200, տեսեք, 200, եթե ասում նախագահն է հանրակրվել նշանակում։ Ես ուզում եմ, որպեսզի մենք պատկասնանք, 206 օրվաց։ Ինքն իրավունք չունի կամ լիազորություն չունի դա ուղարկելու սահմանադրական դատարանի կարծիքը հարցնել։ Կարծիքի, ես եմ ասում, ոչ, կարծիքը չկա։ Այնտեղ եթե, այսպես ենք, եթե իրավաբանորեն նախագահ ցանկանա, որպեսզի ասենք, գործընթացը տեղափոխի սահմանադրական դատարան դիրույթ, դա դրա հնարավորությունը կա։ Բայց դա, ուզում ասեմ, դրա հնարավորությունը նշանակում է, որ նախագահ հանրակրվեինն է դեմ։ Հասկացա՞ք ինչ եմ ասում, այսինքն եթե ուղարկի սահմանադրական դատարանի կարծիքը հարցնելու նշանակում է, չէ, կամ որ ուղարկի սահմանադրական դատարանի տիրույթ, դա նշանակում է, որ նա դեմ է հարակվում, այսինքն այն գործողությունը, որ կարող է, որով կարող է այս որոշումը տեղափոխվել սահմանադրական դատարանի տիրույթ, դա նշանակում է նախագահի կողմից հարակվել ինստիտուտը արդեն կասկածի տակ դնել։ Հասկացա՞ք ինչ եմ ասում, դա որպեսի, բայց քանի որ մեր նախագահը տվյալ դեպքում արդեն կարծիքը, որ ինքն էլ ենթում, որ հանրակրվեն, դա ուղղակի ժողովրդավարության ամենաարդյունավետ միջոցն է։ Ես հակված եմ այն կարծիքին, որ ինքը ուղղակի իր սահմանությամբ 206 հոդվածով լիազորությունը իրացնելու կնշանակի հանրակրվել, որովհետև ասել, թե այ հանրակրվեն չի կարելի, հասկանում եք ինչ մասն ենք ասում, այսինքն դա նույնն է, թե ասել, որ սահմանության 2-րդ հոդվածը կիրառելի չի, ամփոփվելի հոդված, այսինքն որովհետև այնտեղ ժողովրդի իշխանության իրացման ուղղակի ճանապարհները երկուսն են՝ ընտրություն եւ հանրակրվե։ Այսինքն իշխանության կազմավորման հարցում ընտրություններն են, կարևորագույն խթիրների, սահմանադրական փոփոխությունների հարցում հանրակրվե։ Սա ժողովրդի իշխանության իրացումն է։ Այս հանրակրվեով պայմանավորված Հայաստանում իշխանությունն ու դիմությունը բավականին լուրջ դիմակայություն են ունենալու առաջիկայում, համենայն դեպս քաղաքարշավի ընթացքում, եթե նշանակվի հանրակրվեն, հաստատվի դա, սա որոշ շարումով ձեզ ինչ-որ անհանգստություն, իշխանական թիմի մասին է խոսքը,
ձեզ մոտ անհանգստություն առաջացնում է, թե ոչ։ Ձեր ընդդիմախոսները կրկին նրանց այսպես մտահոգություններից մեջ բերեմ, ասում են, որ դուք այս կերպ հնարավորություն եք տալիս, որ ձեր այդքան չսիրած նախկին համակարգի ներկայացուցիչները ունենան իրենց ներկայացնելու հնարավորություն հանրությանը քաոզաշարի միջոցով։ Նման, այսպես նման կարծիք Մարտյանն էր հայտնել։ Ես ուղղակի մի բան կասեմ, իրենց ընտրությունն է լինել այդ մարդկանց կողքին։ Այսինքն ոչ ասելով հարակվե, իրենք նույնականանում են նախորդ համակարգի ներկայացուցիչների։ Ես չեմ ասում, իրենք իրենց գործողություններով իրենց դիրքավորելու են։ Ես դրա համար եմ ասում, հարակվեին, հասկանու՞մ եք, եկեք մի բան արձանագրենք։ Հարակվեին ինքը ինստիտուտին, հարակվեին ինստիտուտին դեմ արտահայտվելը, դա նշանակում մեր սահմանության ոգուն դեմ արտահայտվելը։ Այսինքն դայն մտածողությունն է, ես հարցու պատասխանի ժամանակին ազգային ժողովի մասին, դայն մտածողությունն է, որով առաջնորդվողները ժամանակին սկսեցին ընտրությունները կեղծել։ Տեսեք, ես ինչ եմ ուզում, ասենք քննարկման ժամանակ ինչ են ասում, ասում էին, ժողովրդին չեք տանում հանրակրի, կներեք, այլևս Հայաստանի Հանրապետության ժողովրդին ոչ ոք չի կարող հալաթարի մեկը կտանի հանրակրի։ Ժողովրդը իշխանությունը տվյալ դեպքում կարող է հանրակրեն ընդամենը առաջարկել հանրակրի, ժողովուրդը որոշի կգնա հանրակրի, թե չգնա Հայաստանի Հանրապետություն, այլևս ժողովրդին հանրակրի տանող չի գտնվելու։ Չկա տենց մեկը, որ ժողովրդին հանրակրի, ով որ նման բան կանի, օրենքի ամբողջ խստությամբ էլ պատասխան կտա դրա համար, եթե փորձի որևէ կերպ բռնանա ժողովրդի կամքի վրա։ Հիմա մյուս է, կամ ասում են, բան հավաքեմ, իսկ այն, որ ասում եք, ով մեզ հետ չէ, մեզ դեմ է, դա տարանջատում չի մտցնում, այսինքն մարդը օբյեկտիվորեն կամ քաղաքական թիմը օբյեկտիվորեն կարող է իր պայմանները, իր հիմնավորումները բերել, ասելով թե ինչու է հանրակրվեին դեմ, բայց դա չի նշանակում, որ նա դեմ է ընդհանուր սահմանադրությանը։ Հանրակրվեին դեմ լինելը, ես ոչ թե ասում եմ հանրակրվի դրված առարկային, այսինքն բովանդակության նկատմամբ, այսինքն այս փոփոխության այո ոչի մասին չի խոսքի, ինքը հանրակրվի ինստիտուտին դեմ լինել, դա նշանակում է, այսպես ենք, Հայաստանին դեմ լինել։ Հասկանում եք, հանրակրվեն մեր ժողովրդի իշխանության իրացման ամենաուղղակի ճանապարհն է, դա նույնն է հանրակրվեի առարկայի մասին էր խոսքը, ոչ թե ապակի հանրակրվեի։ Դե եթե առարկան է, թող իրենք չասեն, թե ժողովուրդը չի կարող, այնտեղ եղավ պատգամավոր, որ նախ իրա հարցապնդում, այ բա որ այսպիսի ինչ որ ու անհետ օրինակ բերեց, որպեսզի այդ հանգարդ բա որ այդպիսի խորհրդարանը, խորհրդան այդպիսի անհետ բան ընդունի, էլի ու նախ իրան կարող է տենց անհետ բան ընդունեն, իրաց մտքով էտի կարող է անցնի, բայց հաստատ կոնկրետ այս պայի մեծամասնության, խորհրդարան մեծամասնության մտքով բացի սահմանության պահպանից ուրիշ բան չի անցնելու։ Այդ իրաց չգիտեմ, իրաց կարող է իրանք տենց ինչ որ իրաց մտածողներ իրաց մոտ լինի, բայց մեր մոտ երբեք դեմ ասում եմ բոլորի նպատակը սահմանության պահպանը։ Եվ երկրորդ, ասում եմ, դնել հանրակրվի ու ժողովուրդը ընդունի։ Ինչ հասկանում եք, ժողովրդի հավաքական իմաստությունը ինքը իր մտքի գիգանտներն է, ժողովրդն էլ իր հավաքական իմաստությամբ այնքան բանա, որ մանը հակասահմանադրական բանը դրեցին, ժողովրդն էլ եկավ, ասեց այո։ Այդպես են արել, որ կամաց-կամաց սկսել են ընտրություն եկել, նույն մտահորիզոնը նույնն է, այն ընտրություն կեղծողի ու իրացը նույնն է։ Իսկ մենք ասում ենք, չէ, ասում ենք կարևոր հարց է, սրանից հետո կարևորային պետության համար կարևորային հարցերը, ժողովրդը ասի, ինքը իր կարծիքը պետք է ամրագրի, ասում են, թե առանց ժողովրդի չեք լուծում, որովհետև իշխանության կարողը ժողովուրդն է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ հրավիրանը։ Զրուցակիցս ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանն էր, կհանդիպենք։